Աղաչում եմ մի վրդովեք, եթե ասեմ, պարասերին հենց պարասեր, ոչ թե համեստ։ Սրիկային հենց սրիկա, ոչ թե ազնով։ Հերակային հենց հերակա, ոչ թե ներկա։ Աղաչում եմ մի վախեցեք անկեղծ խոսքից, անկեղծ խոսքը չի սպանում, հակ խոցեր եմ միայն բանում, թե սոված եք և երեխա մի վախեցեք լաց լինելուց։ Դե քանի դեռ նա չի լալիս, կուրսկ չեն տալիս։ Մի վախեցեք ժանգոտ թասից ժանգ քերելուց, նա դրանից չի փչանում։ Մի վախեցեք կեղծի մասին ճիշտ գրելուց, նա դրանից կկչանա։ Աղաչում եմ, և թվաբան եղիք մի քիչ, բայց պայմանով այս ամոքիչ, ոչ թե ճշտին սուտ գումարեք, այլ բաժանեք սուտը ճշտին, ոչ թե վշտին գուտ գումարեք, այլ բաժանեք գութը վշտին։ Եվ պարծեցեք ոչ թե հարցով, հպարտացեք լոկ լուծումով, փակագծի ճիշտ բացումով, մնացորդով ու կամորդով։ Աղաչում եմ, եղեք նաև քիչ հոգեբան։ Եթե որդին տրտում երկով, իր ծնողի մահն է սկում, աղաչում եմ մի ընդհատեք, ինչ եթե նա լավ չի երկում, աղաչում եմ այս և նման այլ հարցերում երբևից է ինձ չաղաչել։